Հարգելի հայրենակիցներ, այսօր ամսի 22-ն է, իսկ երեկ Հայաստանի Հանրապետությունը դարձավ 22 տարեկան։ Ի սրտե շնորհավորում եմ ձեզ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդի, պառլամենտական խմբակցության եւ քաղաքական խորհրդի անունից։ Մաղթում եմ անկախության լիարժեք գիտակցում։ Ցանկանում եմ, որպեսզի որևէ երևույթ, որևէ խնդիր մեր երկրում երբևէ չստվերի ոչ մի քաղաքացու համար անկախության անգնահատելի մեծ արժեքի ընկալումը։ Կցանկանայի, որպեսզի այն սոցիալական խնդիրները, իրավահավասարության հետ կապված պրոբլեմները, արժանավայել աշխատանքի ու համապատասխան վարձատրության հետ կապված պրոբլեմները եւ այլն, եւ այլն, չստիպեն մարդկանց նայելու անկախ Հայաստանի սահմաններից դուրս եւ որոնելու այնտեղ համապատասխան կենսակերպ ապահովելու գոնե նվազագույն պայմանների հնարավորություն։ Ցանկանում եմ, որպեսզի յուրաքանչյուր ոք, ով որ դեռ ապրում է Հայաստանի Հանրապետությունում, անկախ երկրում, յուրաքանչյուր ոք, ով դեռ հույս ունի երբևէ վերադառնալու Հայաստանի Հանրապետություն, ով ունի այս կամ այն առնչությունը մեր պետության կամ ազգի հետ, իր ներդրումն ունենա Հայաստանի անկախության պահպանման ու ամրապնդման գործում, որովհետև այն արժեք է, որի համար անհրաժեշտ է ջանալ անընդմեջ, ամեն օր, ամեն րոպե, յուրաքանչյուրն իր տեղում, իր աշխատավայրում, իր ոլորտում, իր զբաղմունքի բնույթի շրջանակներում։ Եւ կցանկանամ, որպեսզի ոչ ոք երբևէ չմոռանա։ Բոլորս կրում ենք պատասխանատվություն անկախության պահպանման համար, մեր երկրի, մեր հանրապետության զարգացման ու առաջընթացի համար։ Ամեն մարդ, ով ուզում է լինել անկախ, ով ուզում է լինել ազատ, պիտի ունենա կենսակերպի կազմակերպման համար լիարժեք հնարավորություններ։ Մեր բոլորիս պարտքն է նպաստել այդ նպատակի իրագործմանը։ Շնորհավորում եմ նորից, մաղթում եմ լավագույն բարիքներ, նոր հաջողություններ։ Շնորհակալ եմ։